Այժմ դիտարկ ենք Հայաստան և աշխար, այս ամենը և մենք ով ենք հայերս աշխարում։ Եվ դրանց հետո անցնենք այս օրերի կատարվող ընտրությունները և այստեղ ինչ է կատարվելու։ Դրա համար այս կնոջ գլուխը և բարակ վիզը, որը մեզ 15 թվականից հետո տվել են, դա ավելի շատ բարոյազրկել է, քան 15 թվականի կատարած այդ ցեղասպանությունը, որը ազգասպանություն է, հայը ազգ է, դա էլ պետք է հասկանաք, թուրքը, ռուսը, վրացին, ադրբեջանցին և այլն, դրանք ցեղեր են, իսկ մենք ազգ ենք, ազգը պետք է ունենա մոտավորապես 20-ից 50 000 տարի պատմություն, որը մենք ավելի շատ ունենք, և Հայաստանը իրականում եղել է այսպիսին ավելի մեծ այս փոքրիկ քարտեզումը, ցույց տալիս արաբական այս ամբողջ թերակղզին, դա արաբական թերակղզի չէ, դա արայի թերակղզին է, սա հայկական է եղել, Իրան, Պակիստան, մինչև Պակիստանի կեսը, Կիրգիզիա, Աֆրիկայի վերևին մասը, եվրոպական երկրների հարավային մասը, բացի Անգլիա, Ֆրանսիա, Գերմանիա և այլն, այդ բոլորն է եղել Անգլիայի տիրապետության տակ։ Եվ Տիգրան Մեծի, այս որ ներկայացնում են այսքան այս Հայաստանը, Մեծ Հայաստանը, իբր Տիգրան Մեծը բռնապետ է եղել, ոչ մի բռնապետ էլ չի եղել Տիգրան Մեծի ժամանակ, դա փոքրիկ Հայաստանի մաս է, որը պատմությունը կեղծում են, որպիսի աշխարհը չճանաչի և մենք չիմանանք, որ ավելի մեծ ենք եղել և ավելի շատ։ Դրա համար կա հայ գիտնական երիտասարդ, խնդրեմ տվեք դրան, թող այդ գիտնականը ուսումնասիրի, որ մասերը ես կասեմ ավելի կոնկրետ, ավելի մեծ, նախ կարող է այս մասերը ամբողջը ուսումնասիրել, հողի գենը, ստոր գետնյա, ջրի գենը և հայերիս գենը, դրանք բոլորը նույնը պետք է լինեն։ Եվ այս ամենը թողնենք նաև կրոնին, չեմ ուզում այժմ կպչել, կրոնը դա խայտառակություն է մեզ հայերիս համար, աշխարհի արարիչ ազգը, որը ցեղերին սովորեցել է ապրել, հանկարծ 1700 տարի ընդունում է կրոն և ազգի 90%-ը գնում է այդ խաբեությանը։ Անցնենք միայն այս հարցերին, որը նաև մի շարք մարդիկ խնդրել են ավելի մանրամասը բացատրել, որպեսզի հասկանանք։ Ում էր հարկավոր Վազգեն Սարգսյանը և Կարեն Դեմիրճյանը, պլյուս այդ 6 մարդիկ։ Արտասահմանից վերջապես Կարեն Դեմիրճյանը ստանում է մի փոքրիկ հրահանգ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիսանում է Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես։ Եվ այն մի քանի հոգին, 6 հոգին, որոնք Վազգենի հետ միասին եղել են այդ ելույթի ժամանակ, նաև այդ մասին իմացել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որը գաղտնի ձայնագրել է դա, դրա համար այս մարդիկ պետք է մահանային, քանի որ արդեն կեղծիկը դուրս էր եկել ջրի երես։ Ինչ կեղծիկ, ինչպես կարելի է սեփական ազգի 1200 խոշորու միջին գործարանները թալանել, ավերել, երկիր այսօր դարձնել ավերակ, դա Լևոն Տեր-Պետրոսյանն է, ստեղծել մութուսով տարիներ, հայկական մազութը վաճառել Վրաստանին և Ադրբեջանին, Թուրքիային, ինչպես նաև մեղրին հենց ինքն էր փոխարինում Շուշիով, բայց կոմանդոսը այդ ժամանակ արդեն վերցել էր և Լևոն Տեր-Պետրոսյանը խառնվել էր իրար։ Ում էր հարկավոր այս երկու մարդը, Վազգեն Սարգսյանը և Դեմիրճյանը, հատկապես այս երկուսը, որ մահանար։ Սերժ Սարգսյանին, այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանին, ոչ, նա հարկավոր էր հենց տականքը հորը, բոլոր լրտեսների հորը, Լևոն Տեր-Պետրոսյանին, որպեսի Լևոն Տեր-Պետրոսյանը մաքրեր դաշտը։ Քանի որ այս երկու մարդը նաև միանալով Վանո Սիրադեղյանի հետ, նրանք կարող էին երեքով ամբողջ լրտեսներին մակրազարդել Հայաստանից, և Հայաստանը շատ արագ, նույնիսկ արդեն 2005 թվականին կլիներ լավ վիճակում,
Այն վիճակում համարյա ինչպես 93-94 թվականին գործարանները նորից վերակառուցվեին։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը շատ արագ ձևով կատարեց այս ամենը և սպանեց 8 մարդու, որոնցից կարևորները այս երկուսն են։ Որից հետո կթողարկեմ նաև կոնկրետ մի ֆիլմ, թե ինչպես է այդ մարդկանցից մեկը, չեմ ցանկանա, որ այսօր նրա ընտանիքին վնասեն, իր հեռախոսը, բջջային եք ասում, բջջային հեռախոսը այդ ժամանակ տվել է Դեմիրճանին և Դեմիրճանին արտասահմանից հայտնվել է այն ամենը, որ արագ ձևով պետք է այս մարդիկ հեռանան դաշտից, քանի որ նրանք արտասահմանյան լրտեսներ են և քանդում ավիրում են Հայաստանը։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը նաև այդ ելույթին գտնվող 8 անձանց գլխատեց Նաիրի Հունանյանի օգնության, բայց Նաիրի Հունանյանի, եթե Լևոնը կապ չուներ կամ Սերժի Գրոբիկը, շատ արագ ձևով կարող էին նույնիսկ մարմնական ստիպողական ճանապարներով իմանալ ով է հրահանգ տվողը, և այդ ամենը ծածկադմփոց արվեց, որից հետո կարծես անհետացավ, փախավ Վանո Սիրադեղյանը։ Նորից եմ կրկնում, նախորդ ֆիլմում նորից ասվել է այս մասին, Վանո Սիրադեղյանը չէր կարող փախչել, քանի որ նրան անընդհատ հսկվում էր, և նրան այդ օրերին նույնպես շատ ուժեղ հսկվել է, նա նույնպես Վազգենին ասել է, որ մենք ուդարի տակ ենք, բոլորս ուդարի տակ ենք, այստեղ այլ բան է կատարվում։ Վանո Սիրադեղյանը շատ լավ գիտեր, որ Լևոնը լրտես է, և ցանկանում էր ապացուցելով այդ ամենը վերջնական տապալեր այդ մարդուն և բացահայտ և այն նորությունները իմանար, թե ում հետ է նրա կապը և այդ կապը խզվեր։ Լևոն Տեր-Պետրոսյանի կապը Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես լինելով հանդերձ գալիս է 4-5-րդ ձեռքից Նատանյահուի հրահանգները, թե ինչ պետք է կատարի, և Լևոն Տեր-Պետրոսյանը այսօր հասկանալով, որ Օրոն, թեկուզ ելքը և մի քանի կազմակերպություններ կարող են հեղաշրջում կատարել, նա թիգունք է կանգնում Սերժ Սարգսյանին, որպիսի Սերժի միջոցով կատարի Հայաստանի վերջնական կործանումը։ Եվ միայն Ռոբերտ Քոչարյանի ժամանակ տնտեսությունը ավելի բարվոք վիճակում եղել, քան Լևոնի կամ Սերժի։ Եվ նա այդ ամենը կատարել է Ռոբերտի և Սերժի օգնությամբ։ Այս իսկ հիմա քննարկենք այս երեք անձնավորություններին։ Եթե վերցնենք որպես խելացի մարդ, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը, որը իրեն հանճար է անվանում այդ լրտեսը, ինչու էր Ադրբեջանից բերում, Ադրբեջանից, քանի որ Ղարաբաղը 70 տարի եղել է Ադրբեջանի կազմում, Ադրբեջանից բերում այս երկու անգրագետ սրիկաներին, ոչ թե Հայաստանից ուղարկում պատրաստված հայ մարդիկ, որպեսի ստուգեին այնտեղ լրտեսներ կան դավաճան հայեր և այլն, դրանց վերացնել, որպեսի Արցախը լիներ ապահով ներքինից։ Բայց ընդհակառակը, Լևոն Տեր-Պետրոսյանը լավ իմանալով հանդերձ նաև Կաչետկովի կապի միջոցով և կնոջ քեռու միջոցով, նա արդեն գիտեր, որ նաև հանդիպելով Հեյդար Ալիևի հետ, գիտեր, որ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, նրանք երկուսն էլ Բաքվի ԿԳԲ-ի դպրոցի անդամներ են և գերազանց սովորել են, և նրան պետք է նրանք օգնեն, քանի որ Նատանյախուն Իսրայելից այդ ժամանակ նորից եկել էր հրահանգ, թե Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ պետք է կատարի։ Դրա համար, բացի այս երկու մարդկանց, մյուսներին չեմ ցուցադրում, դուք բոլորը լավ գիտեք, Մանվել Գրիգորյան, գեներալ, այդպիսի գեներալ իրավունք չունել լինել, Լևոնը եթե հայրենիք էր կառուցում, եթե իրոք ինքը լրտես չի և հայանպաստ քայլ էր անում,
Հայաստանում խելացի մարդիկ ավելի շատ էին ըստ մարդականակի տոկոսի, քան ամբողջ աշխարհում։ Հազարավոր մարդիկ կար, որոնց պետք է դներ գործի և Հայաստան այսօր կլիներ ծաղկուն երկիր։ Բայց ոչ, Լևոն Տեր-Պետրոսյանը շեշտեց, մեզ պետք է 700 000 մարդ, որպեսզի մեզ համար աշխատեն։ Այսինք այս լկտիներին նա հուշում էր դուրս անեն, այսօր էլ ստիպում է, որպեսզի Արցախի 6 շրջանները հանձնվի, որպեսզի ինքը շատ արագ կերպով նաև լուծի Հայաստանի հարցը և ինքը հեռանա։ Ինչ է իմաստը։ Լևոն Տեր-Պետրոսյանի հենց կազմակերպածն է, սա շատ կուզեմ, որ Նարիմանով Սերժիկը լսի և հասկանա այս ոչխարը։ Լևոն Տեր-Պետրոսյանի կազմակերպածն էր, որ Սերժին Արցախից վտարեցին և համինքը վտարում է, և Սերժին Մոսկվայից ինքը նորից բերում է, իբր քեզ վտարել էին, տես ես քեզ ինչ լավություն եմ անում, և տալիս են բարձրագույն գործեր, երկրի պաշտպանական գործեր, հետագայում են նախագահ է սարքել, հիմա էլ որպես նախագահ Սերժը անդադ գնում է Լևոն Տեր-Պետրոսյանի տուն հրահանգներ ստանալու, թե հիմա ինչ պետք է անեն։ Սերժ Սարգսյանի վիճակը, Ռոբերտ Քոչարյանը լինելով մի քիչ ավելի խորի մաստ և ավելի խիտրի մարդ, ռուսերեն այս բառը օգտագործենք, նա հասկացել է Լևոն Տեր-Պետրոսյանին և ինքը իրեն միջազգային ասպարեզում չնվաստացեց, բայց Սերժ Սարգսյանը լինելով նարկոման և վարքիս թույլ մարդ, Հայաստանը և իրեն դարձել է պալլաս արտասամանի ձեռքին։ Բայց Սերժ Սարգսյանը նաև չի հասկանում մի վերջին քայլը Լևոն Տեր-Պետրոսյանի։ 25 տարին արդեն բավական է, ինչպես 1915 թվականին էր, դրանից առաջ 50-60 տարի կազմակերպում էին, որ մի տարվա մեջ, մի երկու տարվա մեջ կատարային ցեղասպանությունը, Լևոնը արդեն հասցրել է այն մակարդակի Հայաստանը, որ Հայաստանը այսօր արդեն կանգնած է կործանման եզրին, և դա անելու է Սերժ Սարգսյանի միջոցով։ Այսինքն եթե հասկանային, որ այստեղ դավադրություն է, ինքը հետ էր քաշում և արագ ձևով փախչում, իսկ եթե չէ, թող Ռոբերտը կամ Սերժիկը կատարեն։ Եվ Սերժ Սարգսյանին վտարելուց հետո բերելով Հայաստան, այժմ ինքը ցույց է տալիս, որ այնքան շատ է սիրում Սերժ Սարգսյանին, կանգնած է Սերժի թիկունքին, որպեսի 7 շրջանները հանձնվի Ադրբեջանին։ Որ 7 շրջանները հանձնվի Ադրբեջանին, և որ միայն մեր հարստությունը 70 000 տուն է թողնվել միայն Բաքվում, որը հավասար է 4 տրիլյոն դոլարի։ Դա Ադրբեջանը պետք է մուտք, ոչ ոք այդ մասին չի խոսում, ոչ մի այս 3 ղեկավարներից։ Երկրորդը, Գետաշենը մենք հանձնեցինք դրա փոխարեն, և այժմ պետք է Ադրբեջանը, ինչպես կա Արցախը, այդ ձևով ճանաչի։ Եթե չէ, պետք է բարձացվի այս երկու հարցը, նաև այն մորթը, որը կատարել է Սումգայիթ Բաքվում, և այդ մարդկանց ունեցվածքը մոտավորապես ամբողջը միասին կազմում է 10 տրիլյոն, ոչ թե միլիարդ, 10 տրիլյոն դոլար։ Եվ այդ ամենը Ադրբեջանը պետք է վճարի Հայաստանից, իսկ Հայաստանը փաստերով այդ ամենը կա միայն ադրբեջանցիների տները, եթե մենք անում ենք տարբերությունը, այսինքն լինում է, որ 8 տրիլյոն դոլար Ադրբեջանը դեռ պարք ունի Հայաստանին վճարելու։ Բացի դա, Լևոն Տեր-Պետրոսյանը այնքան սրիկա է, որ եթե մենք քննարկենք հիմա Սերժի ժամանակ, նույնը Վրաստանով և Պարսկաստանով Հայաստան է մտնում անթիվ քանակի ապրանք և նույնիսկ տարանցիկ անցնում։ Այդ նյուն ճանապարները ավելի բարվոք վիճակում էին կոմունիստներից հետո, և Լևոն Տեր-Պետրոսյանը ինչու չէր այդ ժամանակ ներկրում կամ արտահանում հայկական արտադրանքը Հայաստանը զարգացներ։ Եթե որևէ մեկը կասկածում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը լրտես է, խնդրեմ ավելի մանրամասը կներկայացնեմ։ Եվ այժմ Սերժիկ Նարիմանովը, Բաքվի ԿԳԲ-ի դպրոցի անդամ, թող լավ իմանա, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ոչ թե հայանպաստ գործողություն է կատարում, այլ հրահանգներ ստանալով Իսրայելից, իսկ Պուտինը կարծում է, թե Լևոն Տեր-Պետրոսյանը ռուսամետ է, կամ Սերժիկ Նարիմանովը կարծում են
որը Պուտինամետ է, կարծում է, թե այդպես է հարցը լուծվելու Ռուսաստանի օգնին, մենք Ռուսաստանի կծորդն ենք։ Ոչ, հարցը լուծվելու է այնպես, որ Հայաստանը վերանալու է, դա Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագիրն է, որին նշանակեցին Հայաստանի ղեկավար, այդ ժամանակ շատ մարդկանց նաև մորթազեր ցանելով, որոնք հասկանում են, եւ այս հարցը փակում են։ Եվ հիմա բոլորիդ հարց, այն քաղաքագետները, Վանոսի Ադեղյանի հետ, ովքեր կապ ունեն այն մարդիկ, թող պատասխանեն, վերջին անգամ երբ են Վանոսի Ադեղյանի ձայնը լսել կամ նոր նկար կամ ֆիլմ դիտել։ Վանոս Ադեղյանը կարող էր աշխարհի ցանկացած երկրից մի ուրիշ երկիր ուղարկել ձայնագրություն և մի ուրիշը գցեր դա ինտերնետ կամ բարեկամ, որևէ մեկը կապ ունի, որ Վանոս Ադեղյանը կենդանի է, թե ոչ։ Քանի որ դրանից հետո Վանոս Ադեղյանը միակ ուժը և միակ մարդն էր մնացել, որը կարող էր Վազգենին և Կարեն Դեմիրճյանին փոխարինել, հասկանալով, որ Լևոնը կատարում է այս ամենը, և Լևոնը այսօր չկարողացավ արդեն իր դիմակը չպատրել, որ պետք է այդ շրջանները հետ տրվի։ Ինչի համար? Քանի որ Նատանյախում Իսրայելից նրան հրաման է տվել, արդեն վերջն է, կամ դուք եք կործանվում, կամ դու գործողությունը չկատարեցիր այնպես, ինչպես քեզ հրահանգված էր։ Դրա համար Սերժիկ Նարիմանովը շատ լավ գիտի, որ ինքը արդեն հեռանալու է, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը սրանով պարտվում է, քանի որ չկարողացավ ստորագրի և ամբողջ Արցախը նաև հանձնի Ադրբեջանին։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը չթողեց Գանձակ մտնել, դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը չթողեց Ադրբեջանը կապիտուլացիայի ենթարկվեր։ Իսկ նպատակը ո՞րն է, նպատակը նա է, որ երրորդ համաշխարհային պատերազմից հետո, որը արդեն ներս է մտել մեր շեմից, ներս, Հայաստանի գլուխը պետք է միանա Թուրքիային, իսկ վիզը, Նախիջևանը և Արցախը պետք է միանա Իսրայելին, Իսրայելը նաև Իրաքի և Սիրիայի մի մասն է իրեն միացնելու։ Սա է ամբողջ նպատակը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կառուցում է իր հրեա զավակի ապագան հայերին խաբելով։ Այս մարդը ավելի սարսափելի է, քան Սերժ Սարգսյանը իրեն այն աղբանոցային բանդայով միասին վերցրած, սկսած Լվիկ, Շմայս և այլն և այլն, այդ ամենը, ովքեր կան, այս մարդը ամենից վտանգավոր մարդն է Հայաստանի համար, հիշեք սա, և հետագայում կհամոզվեք, որ 25 տարիների ընթացքում որքան ասել եմ, և այսօր այս մարդը պատրելով իր դիմակը վերջապես գալու է այն եզրակացության միայն այն ժամանակ, երբ որ Հայաստանը կկործնեք, և ասալայի առած քայլ է, նորից եմ կրկնում, ես չեմ հարգում, քանի որ նրանք պետք է գողանային թուրք ենիչերներին, այդ պարագլուխներին, նրանց տանեին մի պատվալ լավ ծեցեին, ամեն ինչ իմանային և կիմանային, որ հրահանգը եղել է հրյաների և Անգլիայի թագավորի, այդ ժամանակվա Գևորգ Քինգի հրամանը, հայերի բնաջնջման հրամանը, իսկ այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը նորից կատարում է այդ նույն հրամանը, վերջնականապես հայերին ոչնչացնել։ Այս մարդու ձերբակալությունը և սրան քաղաքական դաշտի ձև մեկուսացումը, դա կլինի Հայաստանի փրկությունը։ Սերժ Սարգսյանը 5 րոպեում կհասնվի, եթե այս նրա պարագլխին, տականքների պարագլխին կալանավորվի և սկսվի հարցականներ։ Այսքանը միայն։